Փառք Տիրոջ ամեն բանի համար։ Տեր նորնի եղբայրներ ջան, խոսքի համար Տերը ձեզ էլ շատ օրհնի, որ ձեր ժամանակը թողել եք, գնահատել եք Աստծո տան մեջ ելնելը։ Գարիկ արդեն մի փոքր հիմք դրեց իմ խոսքին, ես էլ պիտի խոսամ պատրաստվելու մասին, և ուզում եմ կարդամ հայտնության 19-րդ գլխի 7-8 համարները։ Խնդանք և ուրախանանք ու փառք տանք նրան, որովհետև Գառնուկի հարսանիքը հասավ և նրա կինը ինքը իրեն պատրաստեց, և իրեն հագնելու համար տրվեց մաքուր և լուսափայլ բեհեզ, որովհետև այն բեհեզը սուրբերի արդարությունն է։ Եվ իմ նյութը այսօրվա պատրաստվելու մասին է, հարսը կամ կինը ինքը իրեն պատրաստեց։ Աստծո խոսքից հասկանում ենք, որ հարսը, Քրիստոսի հարսը դա մենք ենք, եկեղեցին, ամեն, և մենք պետք է մեզ պատրաստենք մինչև երկինք հասնելը, Աստծո խոսքն է դա ասում։ Եվ մի փոքր ուղղակի օրինակ եմ ուզում բերեմ, որ խոսքս ավելի պատկերավոր լինի։ Բոլորիս գլխով անցած բան, ինչքան ենք մենք մասնակցել հարսանիքների, համարյա բոլորս մասնակցած կլինենք, կամ գրեթե բոլորը։ Եվ ասենք, եթե մի ինչ-որ հեռու բարեկամի կամ հարևանի ուղղակի ծանոթի հարսանիքա, պատրաստվելու համար գոնե մի 2-3 ժամ տրամադրում ենք, չէ՞, որ կարողանանք հարսանիքին գնանք ոչ մեր առօրյա շորերով, ոնց որ խանութ են գնում գալիս կամ առօրյա, չգիտեմ, այստեղ այնտեղ, այլ պետք է պատրաստվենք, համապատասխան հագուստ գոնե հագնենք, որ կոկիկ երևանք, չէ՞, մի քիչ տոնական, սանրվածքը մի քիչ ուրիշ լինի, դա սանրվածք, որ ասում ենք, արդեն պատկերացնում ենք կանայք ինչքան են պատրաստվում, կանանց մի 2 ժամը չի էլ բավականացնում, ոնց էլ պատրաստվում են մի քիչ երկար, Վարսավիրանոց էս կողմ են կողմ, մեկա տնից ուշացած դուրս են գալի ու պարզվում է, որ մի բան դուրները չի գալի, մի բան կիսատ է մնացել, ժամանակը միշտ չի հերիքում։ Սա այն դեպքում 2 ժամ ենք պատրաստվում, 3 կամ 4, երբ դեռ հեռու ծանոթի կամ չգիտեմ ինչ-որ հարևանի հարսանիքա, իսկ երբ մեր շատ մոտ հարազատի հարսանիքա, ասենք քրոջ, եղբոր, այստեղ արդեն հաստատ մի 2 ժամը չի բավականացնի, մի գուցե մի քանի օր է պետք, որտեվ բացի հագուստ ընտրել, ես կողմ են կողմ սանրված, դեռ որոշ բաներ կա պայմանավորվելու, մի գուցե մի քանի օր առաջ սկսենք արդեն պատրաստվել դրան, բայց պատկերացնենք այն մարդկանց, որ ում տունն է այդ հարսանիքը, իրա տան անդամինն է, այս մարդիկ հաստատ մի քանի օր առաջ էլ չեն հասցնի պատրաստվեն, ամիս կամ միգուցե մի փոքր ավել ժամանակ է պետք, որ սկսեն պատրաստվել, այնքան բաներ կա պայմանավորվելու, ծանոթ իրավիճակ եմ, չէ՞ ասում, բոլորիս գլխով անցած կլինի, որ ամեն բան տեղը տեղին լինի, որ դահլիճը լավը լինի, ուտելիքը համով լինի, որ հանկարծ մարդկանց մոտ ամոթով չմնան։ Բայց ամենաերկարը ով է պատրաստվում, հարսը, այո, ամենաերկարը պատրաստվում է հարսը, շատ-շատ ավելի վաղ է սկսում, սրտի թրթիրով, այնպես է պատրաստվում, որ այդ օրը ամեն բան անթերի լինի, որպես այդ հանդիպման ժամանակ կիսատ ոչինչ չլինի, ու ինչքան հնարավոր է, որ ինքը գեղեցիկ ու անթերի տեսք ունենա, ինչքան հնարավոր է այնպիսի տեսք ունենա, որ փեսային հաճելի լինի իր տեսքը, այդպես է, թե ոչ, ինչքան ծանրաբեռնված օրեր է ունենում փեսայի հետ հանդիպման ժամանակ, փեսայի պատրաստվելու մասին չեմ խոսելու, որտև մեր փեսան վաղուց պատրաստ սպասում է իր հարսի պատրաստվելուն, ամեն, խոսելու ենք հարսի մասին, մեր մասին, հիմա գամ մեզ, մենք որպես Քրիստոսի հարս, պետք է այդպես պատրաստվենք, սրտի թրթիրով, մեծ սպասումով, որ այդ օրը պակաս չգտնվենք Քրիստոսի առաջ կանգնելուց, անթերի տեսք չունենանք, որտև գիտենք, Աստծո խոսքից գիտենք, չէ, մենք հավատում ենք, որ այդ օրը գալու է, և մենք կանգնելու ենք Քրիստոսի առաջ որպես հարս, խոսքն այդպես ասում, և հարսին տրվեց մի սպիտակ բեհեզ, որ սուրբերի արդարությունն էր,
Փեսան հարսին տալու այդ սպիտակ բեհեզը, որը որ մեր արդարությունն է, բայց մինչև դրան հասնելը մենք պետք է պատրաստվենք այստեղ։ Եթե ասենք պատկերացնենք հարսը, որ գիտ իրա հարսանիքի օրը, հարսանիքի օրերն էլ մոտենում է ու տենց մի քիչ, չգիտեմ, ոնց ասեմ, մեր լեզվով, մեր առօրյա խոսքով ջան չի անում կամ ջան չի թափում պատրաստվի այդ օրվան։ Հեչ տեսել եք այդպիսի հարսանիք, ես չեմ տեսել, որ ասենք հարսը սպորտային համազգեստով լինի կամ տնային խալաթով, չէ, հարսը պետք է պատրաստ լինի իր հարսանիքի օրվան։ Հետևաբար, եթե մենք պատրաստ չլինենք, մեզ համար այդ հարսանիքը չի կայանա, մեզ համար, եթե մենք պատրաստ չլինենք։ Քրիստոսի ու հարսի հարսանիքը կկայանա, բայց մեզ համար դա չի կայանա, մենք պետք է պատրաստ լինենք։ Իսկ պատրաստվելու համար Հայրը ամեն բան արդեն հոգացել է, ամեն, ամեն բան, չկա մի այդպիսի բան, որ մարդը վերջում մահանա բռնի, կներեք այդ բառի համար, ասի մի բան կիսատ է եղել, կիսատ է կարած եղել, ես չեմ կարացել պատրաստվեմ, չկա այդպիսի բան։ Ամենակարևոր բանը, որ Քրիստոսի զոհով երկինքը բացել է մեր համար, ամեն։ Եվ երկու կարևոր բանի մասին եմ ուզում այսօր խոսամ, Հայրը ինչ է հոգացել մեր համար, երկու կարևոր բան, որը որ մենք ունենք պատրաստվելու համար։ Միգուցե շատ կարևոր բաներ կարող ենք թվարկել, բայց ես այդ երկուսի մասին եմ խոսալու։ Առաջինը դա Աստծո խոսքն է, Սուրբ Գիրքը, որը ես անվանել եմ իմ խոսքի մեջ ռուսերեն ինստրուկցիա, հայերեն հրահանգ բառնա։ Դարերով մարդիկ երազել են, որ ունենան այս, ինչ որ մենք այսօր ունենք, դարերով, հավատացեք ժողովուրդ, և դարերով, որ ասում եմ, մենակ մի պատկերացրեք շատ դարեր առաջ, նաև մեզանից առաջ հավատքի մեջ եղողները կվկայեն, որ մի 30-40 տարի առաջ էլ, այս գիրքը շատ թանկ արժեր, ու ոմանք չունեին էլ, երազում էին տարիներով գիրք ունենային, չունեին։ Ես մի գիրք եմ կարդացել չինացու մասին, երկնային մարդ, երևի շատեր այդ կարդացած կլինեք, ինչքան ամիսներով ծոմ պահի աղոթե, որ Աստվածաշունչ ունենա։ Այսօր մենք ունենք, բայց ինչքան ենք գնահատում։ Բայց մինչև խոսքը շարունակելը մի տեղ եմ ուզում կարդամ, Եբրայեցիների թղթի առաջի գլխի հենց առաջի երկու համարները։ Շատ ձևերով և շատ կերպերով կանխավ խոսած է Աստված հայրերի հետ մարգարեներով, այս վերջի օրերն էլ իր որդիով խոսեց մեր հետ, որ ամեն բանի ժառանգորդ արավ, որով այս աշխարհն էլ ստեղծեց։ Խոսքը ասում է, Աստծո խոսքից էլ գիտենք, որ շատ ձևերով Աստված խոսեց մարդկանց հետ, վերջում էլ իր որդու միջոցով խոսեց մարդկանց հետ։ Հիմա որ սես պատկերացնենք, Աստվածաշնչով մի քիչ այսպես թերթենք, քայլենք, չէ, Աստված երբ որ ստեղծեց երկիրը, հետո մարդուն, սկզբից Ադամի հետ խոսեց, հետո Նոյի, հետո Աբրահամի, մի 400 տարի հետո Մովսեսի հետ խոսեց, Հեսուի հետ խոսեց, և այսպես որոշ Աստծո մարդկանց հետ, ծառաների հետ, ընտրված մարդկանց հետ խոսում էր, հետո մարգարեների հետ էր խոսում, մարգարեների միջոցով էր խոսում, վերջում էլ իր որդու միջոցով խոսեց։ Սա ինչի համար, այս խոսքը, որ գրված է, մի անգամ հիշում եմ, ռազմամսրա մասին խոսել եմ, այս դարերով խոսած այստեղ է մեր ձեռքին։ Դարերով Աստված, երբ որ խոսել է մարդկանցը, տես ամենը հավաքական այսօր մենք ունենք, որ շատ դարեր առաջ կամ ինչպես որ ասի տարիներ առաջ մարդկանց երազանքն է եղել, ու այսքանից հետո չենք գնահատում Աստծո խոսքի հետ այդ ընթերցումը, ժամանակ անցկացնելը, ինչպես կարող ենք չգնահատել, որովհետև սա շատ թանկ խոսք է, որը դարերի խորքից է եկել մեզ հասել։ Սա մեր պատրաստվելու հրահանգն է, ինչպես ասեցի, և հիմա ուզում եմ կարդամ հրահանգ բառի բացատրությունը կամ հոմանիշը, որևէ բան օգտագործելու կարգը ու միջոցները սահմանող կանոնների ամբողջականություն։ Նորից կարդամ, որևէ բան իրագործելու կարգն ու միջոցները սահմանող կանոնների ամբողջականություն։ Այո, Սուրբ Գիրքը մեզ երկինք հասցնելու կարգն ու միջոցները սահմանող կանոնադրություն է, ամեն, սա ամբողջականություն է, սա մեր ուղեցույցն է,
Այստեղ կիսատ կամ թերի բան չկա, մեր պատրաստվելու համար ինչ պետք է, այստեղ գրված է։ Մեզ ընդամենը պետք է, որ մենք սիրենք Աստծո խոսքը, սերտենք, ուսումնասիրենք, իմանանք, թե ոնց պետք է պատրաստվենք։ Առանց այս խոսքերը գործադրելու մենք երկինք չենք հասնի։ Ոչ միայն կարդալը, այլ նաև գործադրելը, որովհետև եղբայրներն էլ ասցին հնազանդության համար, խոստումների մեջ միշտ սա կա, եթե իմ խոսքերը ուշադրությամբ լսես և զգուշությամբ գործադրես, եթե մենք չգործադրենք այս խոսքերը, մենք չենք կարող պատրաստվել։ Այս խոսքերի միջոցով ենք մենք իմանում, թե ինչն է հաճելի մեր փեսային, ինչը ոչ։ Եթե սա մենք չկարդանք, ինչպես կիմանանք, թե ինչն է հաճելի։ Երբ խանութներից մինչ որ տեխնիկա են գնում, էլեկտրական, հեռուստացույցի սառնարան, լվացքի մեքենա, իր այդ ինստրուկցիան հետնա, չէ՞, ինչպես միացնել, ոնց անել, ոնց գործածել, չնայած մենք հայրս միացնում ենք, տեսնում ենք չի միանում, կամ մի բան սխալ ենք անում, փչանում, նոր վերջում ինստրուկցիան բացում ենք, տեսնենք ինչ ենք արել, որ այդպես է եղել։ Բայց մեր հոր հետ փչացրած հարաբերությունը մենք վերջում չենք կարողանա շտկենք։ Մենք այն կարող ենք շտկել, քանի դեռ ժամանակ ունենք, ամեն։ Եվ երկրորդ բանը, որ ուզում եմ ասեմ, դա այն ժամանակն է։ Երկրորդ կարևոր բանը, որ մեզ Աստուծո տրված այս երկրիրա, որ հիմա մենք այստեղ ենք, այստեղ նստած, ուրեմ ժամանակ ունենք, ուրեմ կա, ոմանց համար էլ չկա այդ ժամանակը, բայց մենք այսօր ունենք այդ ժամանակը պատրաստվելու համար։ Գործ կառաքելոց 17-րդ գլխի 26 համարն եմ ուզում կարդալ, սա սերտողության ժամանակ շատ է այս համարը կարդացվում։ Գործ 17-26 Բոլոր ազգերը մեկ արյունից արավ, որպեսի բոլոր երկրի երեսի վրա բնակվեն և որոշված ժամանակներ հաստատեց ու նրանց բնակության սահմաններ Աստծուն փնտրելու։ Աստված այդ ժամանակը մեզ տվել է իրան փնտրելու համար։ Այս ժամանակը չի տրված մեզ անտեղի վատնելու համար։ Աստված մեզ կյանք հատվել, այս կյանքի մեջ ժամանակ, օրեր, տարիներ, որ մենք իրա երեսը փնտրենք, որ մենք կարողանանք պատրաստվել Քրիստոսի հետ հանդիպմանը, ամեն։ Եվ ժամանակը տրվել է, որովհետև այս կյանքը ժամանակավոր է, մեզ հնարավորությունը տրված է, որովհետև ժամանակավոր է, եթե հավիտենությունը լիներ այստեղ, մեզ այդ ժամանակը չէր տրվի, հավիտենության մեջ ինչ ժամանակ, այնտեղ ժամանակ գոյություն չունի, այդ ժամանակը այս ֆիզիկական կյանքի համար է տրված, բայց մենք պետք է կարողանանք ջանք չխնայել, որ կարողանանք պատրաստվել, որտեվ մեր հակառակորդն էլ ջանք չի խնայում, որ մեզ կարողանա շեղի, որ մեր ժամանակը անիմաստ անտեղի բաների վրա վատնենք։ Ամեն մեկիս ժամանակն էլ սահմանափակ է, եթե իմաստուն կերպով չտնորինենք, այն վատնենք պարապ ու անպտուղ բաների վրա, մի օր կկանգնենք փաստի առաջ։ Միգուցե մեկը մտածի, թեկուզ ես գիր չեմ կարդում, չեմ աղոթում, բայց իմ ժամանակը այնպես էլ չի, որ սխալ բաների վրա եմ վատնում, լավ էլ տեղին բաների վրա եմ վատնում, բայց մի պահ քննենք մեզ, թե ինչի վրա մեր ժամանակը, որ ծախսում ենք, դա արդյոք հավիտենական արժեք ունի, կամ դա մեզ երկինք կհասցնի, կամ մեր հետ երկինք տանելու ենք այդ ինչի վրա, որ մենք ժամանակ ծախսում ենք, դա մտածենք։ Եփեսացիների 5-րդ գլխի 15-ից 17 համարներն եմ ուզում կարդամ, սա հայտնի համարա, գիտենք։ Նայեցեք, որ զգուշությամբ քայլեք, ոչ թե անմիտների պես, հապա իմաստունների պես ժամանակը ծախու առեք, որովհետև օրերը չար են, նրա համար անմիտ մի լինեք, հապա իմացեք, թե ինչ է տիրոջ կամքը։ Աստծո խոսքը ժամանակը ճիշտ օգտագործողին անվանում է իմաստուն մարդ, ես էլի համարներ կկարդամ դրա վերաբերյալ։ Ընդհանրապես նկատել եք, որ Աստծո խոսքը շատ քիչ բան է ասում ծախու առեք,
Ընդհակառակը, ասում է, ինչ ունեք, տվեք։ Ինչ ունեք, տվեք, որ երկնքում գանձեր ունենակ։ Բայց ժամանակ, ասում է, ծախու առեք, որտեվ շատ թանկ բանա ժամանակը։ Այս երկրի վրա կործրած նյութական ամեն ինչ գրեթե կարող ես, թեկուզ մեծ գնով հետ բերել։ Գրեթե ամեն ինչ։ Բայց ժամանակդ կործրած երբեք չես կարող հետ բերել։ Ու այն ժամանակը, որ կործրել ես վատնելով, ուրիշ բաներ անելով, դժվար է դա հետ բերել, այսինքն ոչ թե դժվար, անհնար է։ Աստված մեզ այս ժամանակը տվել է, էլի եմ ասում, որ մենք կարողանանք պատրաստվել, իր երեսը փնտրել, որ այդ օրը, երբ որ կկանգնենք Քրիստոսի առաջ, պատրաստ լինենք մենք։ Եվ հետո մեկ է, ինչքան էլ երկար ապրենք այս երկրի վրա, Աստված բոլորին էլ երկար կյանք տա, մեկ է, չենք հասցնի ամեն ինչ անենք։ Այն ժամանակ մարդիկ, որ երկար ապրում էին, սենց Դուբայ չկար, չգիտեմ ինչ չկար, չէ, ինգնում ես կողմ, են կողմ մանգալու, հիմա որ սաղ աշխարն էլ պտտես, ամեն ինչ ուզենաս ունենաս, մեկ է, կյանքը չի հերիքի։ Դրա համար արժի, որ մնայուն բանի վրա ժամանակ ծախսել։ Անիմաստ բաները, որ անցնելու են, որ երկնքում սկի չենք էլ հիշելու, ընդեղի վայելչությունն ու փառքը այնքան է, որ ստեղի ամենասիրուն քաղաքն ու, չգիտեմ, ծովափը կամ ինչ-որ մի հետաքրքիր բնությունը հեչ համեմատելու չի ընդեղի հետ, որ իզուր ժամանակ չվատնենք անտեղի բաների վրա։ Պատրաստիր ինքդ քեզ, պատրաստիր Փեսայի հետ հանդիպմանը։ Եվ երեք համար եմ ուզում, երկուսը կարդամ, մեկը հիշացնեմ։ Ժողովող 8:5-ը, պատվիրանք պահողը չարիքի չի հանդիպի, և իմաստուն միտքը ժամանակն ու ճամփան գիտի։ Մյուսը առաջի մնացորդած 12-ի 32-ը, ձայնս փոխվեց մի քիչ։ Սա էլ հայտնի համարը, շատ ենք գործածել այս համարը։ Իսաքարի որդիներից 200 իմաստուն իշխաններ, որոնք ժամանակների համեմատ գիտեին, թե Իսրայելը ինչ պիտի անի, և նրանց եղբայրները նրանց բերանին էին նայում։ Արարատի թարգմանության մեջ ասում է ժամանակի գիտություն ունեին։ Եվ երրորդ համարը, որ ասցի կհիշացնեմ, Սաղմոս 90:12 համարն է, Մովսեսի գրած Սաղմոսը։ Ասում է, մեզ սովորեցրա, այնպես մեր կյանքի օրերը հաշվենք, որ իմաստուն սիրտ ստանանք։ Այսքան կարդացի, որ հասկանանք, որ ժամանակը գնահատողին Աստծո խոսքը անվանում է իմաստուն մարդ։ Եպիսացների մեջ ասում է, անմիտ մի եղեք, իմաստունների պես ժամանակը ծախու առեք, անմտությամբ չվատնենք մեր ժամանակը, կարողանանք այնպես տնորինենք, որ իմաստություն ստանանք էլ ավելի ճիշտ տնորինելու համար։ Իմաստուն մարդը, դուք, իմաստուն մարդիկ, հասկանում ենք, որ ժամանակը մեզ տրված է հավիտենական կյանքին պատրաստվելու համար։ Այն հանդիպմանը, որը որ մենք ամեն մեկս այն մեծ սպասումով պետք է սպասենք այդ օրվան։ Մի աստոմարտ ասել, անունը չեմ հիշում, ես վերջում Facebook-ում կարդացի, շատ դուրս եկավ։ Այսպես է ասել, որ հավատքի մեջ մի քիչ խորը գնացած մարդուն, երբ Սատանան տեսնում է, որ չի կարողանում ծանր մեղքերի ծուղակը գցի, զբաղվածություն է տալիս, որպեսզի ժամանակը սկսի ուրիշ բաների վրա ծախսել։ Եղիր իմաստուն, ճիշտ օգտագործիր ժամանակդ ու Աստծո խոսքի հետ ժամանակ անցկացրա։ Հիմա կան ուսմունքներ, որ ասում են, թե մեզ ոչինչ անել պետք չի, Աստված արդեն ամեն բան արել է, ամեն բան պատրաստել է, մեզ ոչինչ անել պետք չի։ Ով որ այսպես է մտածում, մեծ մոլորության մեջ է, շատ մեծ, թե մենք անելու բան չունենք։ Աստծո խոսքը ասում է, որ ոչ թե Քրիստոսը պատրաստեց հարսին, Քրիստոսը մեզ ընտրեց, Քրիստոսը ամեն բան արեց, բայց հարսը ինքը իրան պատրաստեց։ Դե հասկանալի է, Աստծո հոգացած բաներով ենք մենք մեզ պատրաստում, բայց մենք պետք է ջանք անենք, որ ընտիր գտնվենք Աստծո առաջ։ Ամեն։
Պատրաստվելու համար ջանք է պետք, մեծ փափակ եւ ճիշտ ընտրություն։ Ամեն։ Տեր նորսնի բոլորիդ, կանգնենք աղոթքի։ Հայր մեր երկնային, օրհնում ենք քո սուրբ անունը, մեր սքանչելի Տեր։ Շնորհակալ ենք ամեն բանի համար։ Շնորհակալ ենք քո կենթանացնող խոսքի համար, քո սթափեցնող խոսքի համար, Տեր, որ տվել ես մեզ, որպես լույս մեր ճանապարհներին, որպես ուղեցույց, Տեր։ Խնդրում ենք, Տեր, քո սուրբ հոգու զորությամբ, Տեր, հասկացրում ես, ուղեկցիր մեզ, ուղորդիր մեզ, պատրաստվելու քո այդ հանդիպմանը, Տեր Իսուս Քրիստոս, որ մեծ փափագով ու սպասումով պատրաստվենք դրան, Տեր, որ մեր երազանքներից ու ցանկություններից առավել, Տեր, փափագենք քո այդ հանդիպմանը, Տեր Աստված, խնդրում ենք քեզանից, Տեր, որ մեր ժամանակը կարողանանք ճիշտ կառավարել, Տեր Աստված, որ չվատնենք, Տեր, այո, խոստովանում ենք, ներողություն խնդրում, Տեր, որ մեր ժամանակը հաճախ սխալ բաների վրա ենք վատնում, խնդրում ենք, օգնիր մեզ, Տեր, որ կարողանանք իմաստուն սիրտ ունենալ, Տեր, իմաստուն միտք ունենալ, մեր ժամանակը ճիշտ կառավարելու, թողորտնյալ լինի անունդ, մեր հայր, մեր Տեր, շնորհակալ ենք, Տեր, շնորհակալ ենք, քո ընտրության համար շնորհակալ ենք, թողորտնյալ լինի անունդ, մեր սուրբ հայր, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։